Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է, եւ այսօր մենք զրուցելու ենք քաղաքացու որոշում կուսակցության գործադիր մարմնի անդամ եւ մամուլի խոսնակ Միքայել Նահապետյանի հետ։ Ողջունում եմ պարոն Նահապետյան մեր տաղավարում եւ առաջին հարցս հետեւյալն է։ Հեղափոխության հաջորդ ամիսներին նույնիսկ հաջորդ տարվան եւ միջև վերջերս շատ շատերը հեղափոխությունը դիտում էին հեղափոխության եւ հակահեղափոխության պայքարի մեջ, այսինքն ամեն մի process դիտարկում էին որքանով է դա հեղափոխության կամ հակահեղափոխության օգուտ, եւ շատ քննադատություններ, որոնք կապված էին հեղափոխության տարբեր խոստումների տարբեր этаպներում հնչած մտքերի հետ, որոնք որ հասարակության շատ լայն զանգվածների բերեցին մասնակցության այդ հեղափոխության, դրանց կատարման գործընթացների հետ, ասում էին, որ ժամանակ է պետք, կառավարությանը պետք է ժամանակ տալ, դա գործընթացներ են եւ այլն։ Բայց վերջերս արդեն շարունակվում են եւ ավելի հաճախ են հնչում մտքեր, որոնք որ խոսում են հեղափոխության որոշակի տեղապտույտի մասին, այսինքն հեղափոխության բուն գործընթացը, որպես այդպիսին կարծես թե կանգ է առել, կարծես թե չի խորանում բոլոր ուղություններով, ինչպես որ պետք է լիներ այդ մարդկանց պատկերացմամբ, եւ ըստ որոշ փորձագետների այդ հեղափոխության կանգառի հրահանգը հենց գալիս է ամենավերևներից, որովհետև կարծես թե իշխանությունը համարի, որ կամ մեր հասարակությունը դեռ պատրաստ չէ այդպիսի փոփոխությունների, կամ էլ մեր իշխանություններին կարծես թե այլ ավել փոփոխություններ առանձնապես պետք չեն։ Եվ ես կուզենայի ձեր կուսակցության դիրքորոշումը այս հարցի վերաբերյալ լսել, որքանով եք դուք համաձայն այդ մտքի հետ, որ հեղափոխությունը կարծես թե չի անում այն, ինչ որ պետք է աներ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Տեսեք, դասական իմաստով հեղափոխություն կոչվածը գործող կարգերի, նախկինում գործած կարգերի արմատական փոփոխությունն է։ Այդպիսի կարգերը, ասենք, փոխվում են, երբ որ անազատները դառնում են ազատ։ Սա արմատական փոփոխություն է, այսինքն 100 ամյակներով մարդիկ ապրել են, սովոր լինելով, որ կան անազատներ ու ազատներ, հեղափոխություն են անում ու բոլորը ազատ են։ Հիմա դրա հետ պետք է ինչ-որ կերպ հարաբերվել։ Հեղափոխությունը լինում է, երբ որ մինչև այդ սեփականությունը կենտրոնացած է 2%-ի ձեռքը 98%-ը աղքատության մեջ են, վասալային վիճակում են, հեղափոխություն են անում սեփականության վերաբաշխում ա գնում։ Ընդ որում կար այդ վերաբաշխումը գնա դեպի նոր էլիտաներ, կարա, ասենք, սովետական տրամաբանությամբ լինի, որ ամեն ինչ պետականացնում ենք։ Սրանք հեղափոխությունների հետևանքներ են։ 20-րդ դարի վերջից սկսած ու հիմա տենդենսը նաև այդ է, որ այդ փոփոխությունները հիմնականում կառավարման կարգի փոփոխություններ են լինում։ Այսինքն կա մի կառավարություն, կա մի իշխանություն, որը ավտորիտար է, որը չի ընտրվում ժողովրդավարական մեխանիզմների միջոցով, որի շուրջ կա դժգոհություն, կա կոռումպացվածության վերաբերյալ լայն դժգոհություն, այսպիսի են խնդիրները, որոնք մենք ունենք։ Եվ գալիս են ինչ-որ մարդիկ նոր օրակարգով, որ այս մարդիկ եթե գնան ամեն ինչ լավ է լինելու, բոլոր երկրներում դա է եղել, դրվել է մի հատ խնդիր, որ այս մարդիկ պետք է գնան ու ամեն ինչ կդառնա ժողովրդավար։ Եվ անում են դա, Հայաստանում դա մերժիր Սերժինն է եղել։ Ինչ է ապահովել հայկական հեղափոխությունը Իրանից հետո առ այսօր։ Անցումային կառավարությունն է ձևավորել, որը ի դեպ հանձնառություն ուներ փոխելու ավելին, քան Սերժ Սարգսյանին փոխելներ, այսինքն հանձնառություն ուներ ընտրական օրենսգիրք փոխելու, կուսակցությունների մասին օրենք փոխելու,
ստեղծելու երաշխիքներ, որ օլիգարխիան հեռու կմնա քաղաքականությունից, սահմանադրություն փոխելու, նաև սահմանադրության մեջ, եթե ըստ այդմ կարիք կա փոփոխություններ իրականացնելու, կար էսպիսի հանձնարություն, որ անցում էին կառավարությունը այս կետից որևէ մեկը չի արել, ուրեմն ինչ արել այդ ընթացքում, արել է հետևյալը, որ ոստիկանության և ուժային կառույցների վրա վերահսկողությունը վերցնելով, ապահովել է, որ 5 կարգերով, 5 օրենքի տրամաբանության մեջ, բայց օրենքի տարին համապատասխան ընտրություններ իրականացվեն, բայց պայմանները մրցակցության, թե կուզ օրինական պայմանները եղել են 5-ը, որոնք գրված են եղել հատուկ այն տրամաբանությամբ, որ օրենքը արդարացնի են, ինչ վերջում տեղի կունենա։ Հիմա այս կետը անցել ենք, արտարդ խորհրդարանական ընտրություններն անցել ենք, ու կա մի ժամանակ, որի վերաբերյալ տեսակետները բաժանվում են։ Տեսակետներից մեկը այն է, որ պետք է այս ամեն ինչը հիմա անել, տեսակետներից մյուսը այն է, որ պետք է այդ հեղափոխականությունը մոռանալ ու գնալ արդեն այլ ուղղությամբ, ավելի կայունացնել վիճակը, այդ հետհեղափոխական ցնցումներից զերծ մնալ, և կառավարությունը փաստորեն այս երկընտրանքի մեջ, այսինքն մարդկանց մի մասը ասում են, լավ, արդեն հերիքա, ինչքան հեղափոխական գծի մեջ եղանք, այդ անկայունության մեջ եղանք, մարդկանց մի կեսը ասում է, չէ, գնամ ինչև վերջ արա, ու կառավարությունը պիտի ընտրի ինչ անում։ Այս առումով նախանձելի չի իրանց վիճակը, շատ ծանր վիճակ է, դա, և այս վիճակից փորձում են ինչ-որ քաղաքականություններ իրականացնելով դուրս գալ, ես չգիտեմ դա իրանց մոտ ինչքանով կստացվի։ Այսօր կուսակցությունների մասին, օրենքի փոփոխության մասին է խոսք գնում, դրա քննարկումներն են ընթացքի մեջ, բայց չի նշմարվում այդ օրենքի հեղափոխականության անկյունը, թղթի ծայրը չստենում, էլի, թե ինչով է դա հեղափոխական և ոնց է այդ օրենքը հարաբերվելու այն արտավոր երևույթների հետ, որոնց հետ մենք ապրել ենք մինչև հեղափոխությունը, կեղծ կուսակցություններ, մարդ կուսակցություններ, քաղաքական միօրում աճած ծնկեր կուսակցություններ, որոնք մենակ ստեղծվել են ձայն փախցնելու համար, այսպես ասած, չստենում ոնց է այդ օրենքը հարաբերվելու քաղաքական դաշտի մոնոպոլիզացիայի հետ, որ ով հարուստ է, կարա ամեն ինչ ունենա, իսկ ով ավելի աղքատների շահերն է ներկայացնում, ինքը ֆինանսավորման ռեալ լծակներ չունի։ Սրանք են հեղափոխական են բաները, որ պետք է անի, արմատական փոփոխություններ պետք է կոնսոլիդացնի ժողովրդավարությունը, որը ավտորիտարիզմի մեջ էր, այսինքն կար մեխանիզմ, որ ոնց կազմակերպում էր, ինչ կազմակերպում էր, մի հոգի էր ընտրվում, նույն մարդը միշտ։ Հիմա ասում ես, էլ տենց չի լինելու, մարդիկ որոշելու են ու ըստ այդմ ու որոշ են ինքը ընտրվելու, այդ մեխանիզմները ոնց է ձևավորվելու, այդ մարդը կամ այդ խումբը, որին ընտրելու են ու ինչ մեխանիզմներով են ընտրելու, այս հարցի պատասխանը հեղափոխականորեն տալու կարիք կա, չգիտեմ ոնց կանեն։ Երկրորդ խնդիրը դա դատական համակարգի խնդիրն է, որտեղ գլխով պատին խփելու ամբողջ մի հատ դիպաշար ենք մենք հիմա տեսնում, դեպքերի հաջորդականություն, երբ գնում են խնդիրը պարզացնում են, պրիմիտիվացնում են մի մարդու պաշտոն զբաղեցնել, չզբաղեցնելու աստիճանի, ու հետո գնում են տարբեր կողմերից, փորձում են այդ խնդիրը լուծեն, որ այդ մարդը պաշտոնի լինի կամ չլինի, սա վատ մոտեցում է, սա վատ մոտեցում է, որովհետև այդ տեսակ խնդիրները ինչպիսին դատական համակարգի պես բարդ, կարևոր համակարգում փոփոխություններ բերելն է, դա մի անձով չի պայմանավորված, և այս տեսակ խնդիրները չեն լուծվում խնդիրների հետ նույն մակարդակում կանգնելով, իրար հետ ռինգ մտնելով, այս տեսակ խնդիրները լուծվում են այդ ռինգից մի մակարդակ վերև կանգնելով ու իրավիճակը արդեն վերևից որպես պլանային գնահատելով, ռեֆորմներ, լուծումներ տալով։ Հաջորդ մասում, որպեսզի զրույցը դինամիկ ստացվի, հաջորդ մասում արդեն կանադառնամ, թե որ ուղղությունն է, որ հիմա պետք է արդեն։ Շատ լավ, ես պարզապես կուզենայի այսպիսի հարցն էլ արել, լավ, կառավարությունն է, և դուք ինչպես ասում եք, նրա մեջ կան մարդիկ, որոնք որ հակված են միջև վերջ հեղափոխական փոփոխությունները տանելու, և կան մարդիկ, որոնք ասում են մոռանալ հեղափոխականությունը և գնալ դեպի ստաբիլության։ Ինչ ստիմուլ ունի հիմա կառավարությունը, բացի ինչ-որ հեռավոր 5 տարի հետո
հաջորդ ընտրություններին չընտրվելուց, որ ուրեմն պաշտպանեն արժեքները, որով ոտքի հանել այսքան զանգվածներ։ Որովհետև մարդկանց խաբելու համար դաժան են վարվում շատ։ Սերժ Սարգսյանի օրինակով հավանաբար պետք է նկատած լինեին։ Սերժ Սարգսյանի դեպքը մի քիչ ավելի մեղմ դեպք է, որովհետև Սերժ Սարգսյանին ի սկզբանե ոչ մեկ չէր էլ հավատում, հետեւաբար այդ խաբվելու ֆիասկոն, մարդկանց տրամադրությունների ֆիասկոն, այդքան դաժան չէր, մարդիկ շատ դաժան են վարվում իրենց խաբելու համար։ Իսկ դուք համարում եք, որ այս պահին համայն դեպս մեր հանրության մի զգալի մասը խապված է իրան զգում։ Չէ, ես չեմ համարում, որ մեր հանրության մեծ մասը իրան խապված ազգում։ Մեր ժողովուրդը իր տարբեր շերտերում, այսինքն դա տարիքից է կախված, զբաղմունքից, սոցիալական վիճակից, այն ոլորտից, որտեղ աշխատում է, որտեղ ոլորտ կա պրոգրես ապրում, ոլորտ կա ռեգրես ապրում, ոլորտ կա լճացած է։ Տարբեր ֆակտորներից ելնելով մարդիկ տարբեր մակարդակի հավատ ունեն հեղափոխական պրոցեսի նկատմամբ։ Մի, ես կարծում եմ, շատ փոքր հատված անվերապահ աջակցում է կառավարությանը, շատ անվերապահը շատ փոքր է։ Այդ են մարդիկ, որ կառավարությունը ինչ ուզում է անի, ասելու են՝ «Վայ, հանկարծ ուրիշ մեկը չգա, ուրիշ մի հատ այլ խոսակցություն չլինի»։ Նենց որ եթե իրանք նույնիսկ, ասենք, կոռուպցիայով զբաղվեն, խնդիր չկա, պետք է գնանք պաշտպանենք, որովհետև հազիվ ենք փրկվել այն մյուս վիճակից։ Մի բավականին մեծ հատված մարդկանց, ես ենթադրում եմ, որ դա բավականին մեծ հատված է, վերահսկող աչքով, հետևականորեն ու իրավիճակը քննադատաբար գնահատելով, այնուամենայնիվ աջակցում է կառավարության, այսինքն ասում է՝ դանդաղ եք աշխատում, ռեֆորմները չեն երևում, իհարկե ավելի լավ է, քան այն ժամանակ էր, բայց ո՞մ ենք այսքանի համար չենք պայքարում, պետք է անել ավելին, որովհետև այն ինչ հիմա արվել է, դեռ փոքրիկ դետալային կոսմետիկ լուծումներ են։ Կա մի հատված, որը արդեն ասում է, դա չի ստացվում ոնց որ, եւ եղել է մի հատված, որը էլի շատ փոքր հատված է, ես կարծում եմ այնքան փոքր, ինչքան են անվերապահ աջակցողները, ովքեր ասում են, որ սա ավելի վատ է, այս կառավարությունը ոչ մի դրական բան չի կա, մի բան էլ վիճակը վատացել է, ու իրանց պետք է տուն ուղարկել հենց հիմա ցանկացած միջոցով։ Բայց ամեն դեպքում ես ձեր կարծիքը, որքանով էս կառավարությունը, այսպես վաստակելա ճակերտների մեջ ասեմ, հեղափոխական կառավարություն լինելու այսպես դիտխոս, կարելի է իրան ասել հեղափոխական կառավարություն։ Ես գործելակերպը նկատում եմ։ Եթե նորից ենք գնում են սկզբնական խոսակցությանը, թե այս ժամանակաշրջանում ինչերին են հեղափոխություն ասում, ապա հա, նպաստորեն, եթե եկել են ավտորիտար կուր համակարգը, օլիգարխիկ կուր համակարգը հեռացրել են ու ընտրություններով ինչ-որ խումբ ընտրվել է, պաստորեն հեղափոխություն են արել այն տրամաբանությամբ, որով հեղափոխություն են անվանում վերջին 20 տարում տեղի ունեցած իրադարձությունները, 20-30 տարում տեղի ունեցած քաղաքական տրանսֆորմացիաները։ Եթե մենք արմատական գլխի վայր հասարակարգի, քաղաքական հարաբերությունների, քաղաքական միջավայրի փոփոխությունների մասին ենք խոսում, ապա այս կառավարությունը նման հեղափոխական ռեֆորմ դեռ չի արել։ Հիմա պապական խոսքը ասում է, պատից կախած հրացանն էլ տարին մի անգամ կրակում է, 5 տարի ժամանակ ունեն ցույց տալու, ինչքանով են այդ առումով հեղափոխական։ Եվ ես պան Ապետյան կուզենայի, որպեսզի մենք անդրադառնանք իրական օրակարգին։ Այսինքն ես ուզում եմ եւս մեկ անգամ, որ դուք հնչեցնեք այն իրական օրակարգը, որը պետք է աներ այս կառավարությունը, երկիրը սոցիալ-տնտեսական այս ճահիճից դուրս բերելու ճանապարհին։ Ես չեմ ասում, որ նրանց արած որևէ քայլ չեմ ուզում արժե զրկել, բայց ես կուզենայի, ուրեմն, ձեր քաղաքական ուժի կամ ձեր դաշնակից քաղաքական ուժերի աչքով մեկ անգամ եւս հնչեցնել այն բոլոր գործողությունները, որոնք առաջնահերթ են երկիրը արագորեն այս իրավիճակից դուրս բերելու համար։ Ոչ, չգիտեմ, եթերեկը հերիք է այդքան մանրամասն ամեն ինչի մասին խոսելու, ես ի սկզբանե միջով խոսքս սկսել ասեմ, որ սա մեր մոտեցումն է, եւ բնավ պարտադիր չի, որ կառավարությունը կիսի այդ մոտեցումները,
բայց պարտադիր է որ ինքը ունենա իր մոտեցումները այդ չի կարա ինքը մեր մոտեցումները չկիսի բայց սեփական մոտեցումներ չունենա իսկ շատ դեպքերում մենք հենց դրան էլ ականի տեսնում շատ դեպքերում ինքը սեփական մոտեցումներ չունի ասենք այնտեղ որտեղ կա հակադրություն դա իմ համար հասկանալի ասենք մենք ասում ենք որ հարկման համակարգը պրոգրեսիվը ճիշտ է եւ պետք է լավ ավելի պրոգրեսիվության գնալ, այլ ավելի արդարացի եւ արդյունավետ հարկման համակարգ ունենալ, իրանք սկզբունքային մոտեցում ունեն, որ համահարթը լավ է։ Դա մոտեցում է։ Դրան կարելի է քննադատել, կարելի է ասել, որ դա մեծացնում է այն անհավասարությունը, որը հաղթահարելու համար մարդիկ դուս էին եկել փողոց, որ դա խփում է մարդկանց հենց այն հատվածի գրպանին, ովքեր քեզ աջակցել են կառավարություն ձևավորելու հարցում, քո հիմնական էլեկտորատին նրանք, ովքեր հավատացել են հեղափոխությանը, հազար բանով կարելի է քննադատել դա, բայց դա մոտեցում է, որը կա։ Եվ լավ է, որ այդ մոտեցումը կա, որովհետև երբ որ մարդը ուզում է անի ինչ-որ բան, եւ ասում է, որ ես ուզում եմ անեմ սա, իր քաղաքականությունը դառնում է կանխատեսելի, ու դու գիտես ոնց դասավորես քո գործողությունները, որ մի 5 տարի յոլա գնաս, մինչև թողի տուն գնա, եթե դա քո սրտով չի։ Այնտեղ որտեղ մոտեցումներ չկա, կրթության համակարգում մոտեցումներ չկա։ Բացարձակ որևէ խորքային հայեցակարգային պատկերացում, թե մենք ինչ կրթական համակարգ ենք սարքելու, ինչպիսի քաղաքացի է այդ կրթական համակարգը բաց թողելու ու ոնց ենք պայքարելու այն խնդրումների հետ, որոնք առաջացել են վերջին 30 տարվա ընթացքում կրթական համակարգի աջակցման բերումով։ Որևէ ռեֆորմ, որևէ բան չկա։ Սա նշանակում է, որ եւս 5 տարվա առնվազն 5 տարվա կտրվածքով, իսկ կրթական ռեֆորմները ունեն սպეციფიկա, որ անելուց հետո մի 10 տարի ընթացքում նորեն իրանքի հայտ գալի, հետեւաբար կարելի է 5 տարուն եւս մի 10 տարի էլ գումարել։ Մենք ունենալու ենք այն խնդրումները, որոնք ունենք։ Եվ դա հաշվեք, որ տարեկան կրթական համակարգից դուրս եկող 20,000 մարդու հաշվարկով մոտավորապես, դա հանրության 10% է կազմում, որ այդ խնդիրներն ունենալու է։ Կրթական համակարգում չկա այդ մոտեցումը։ Տնտեսական քաղաքականության առումով կառավարությունը, բացի ճանապարհաշինարարությունից, որևէ այլ խոշոր պրոյեկտ, խոշոր ենթակառուցվածքային ծրագիր չի բերում, թե ինքը ուրա փողերն ուղղելու։ Հայտարարել են գյուղատնտեսությունը, տուրիզմը եւ տեղեկատվական տեխնոլոգիաները առաջնահերթություն, գյուղատնտեսության տեղեկատվական տեխնոլոգիաները եւ տուրիզմի բնագավառում ծախսվող փողերի քանակը, եթե նայում ես, չհաշված ռազմաարդյունաբերությունը, որ ինքը որոշ մասով տեղեկատվական տեխնոլոգիաներին առնչվում է հայկական համալիրի դեպքում, բացարձակ որևէ ռազմավարական բան չստենում։ Գյուղատնտեսությունը փոխկապակցված է ռոկման համակարգի հետ, ոչ մի ներդրում նախատեսված չի։ Գյուղատնտեսությունը կախված է գյուղմթերքի արտահանման ենթակառուցվածքների համար, վերամշակման արտահանման, խաղողագործությունը, գինեգործությունը չհաշված, մյուս ոլորտներում որևէ էական ենթակառուցվածքային ներդրում արկա չի, այսինքն տնտեսությունն էլ ենք սրանով մոռանում։ Իրավական քաղաքական համակարգը, դատական համակարգի ռեֆորմները կենտրոնացել են բացառապես ոնց ենք ազատվելու այս 5 կադրերից հարցի վրա, որևէ հստակ ռազմավարություն ու պատասխան են մասին, թե բալավ էս մարդկանց, որ հանեցինք, որտեղից են գտնելու այդքան փորձված եւ արդարադատություն իրականացնելու ունակ իրավաբաններ, այդ հարցի պատասխանը չկա դատական ռեֆորմների հայեցակարգում։ Կոռուպցիայի կանխարգելման ոլորտում իսկ սկզբանե առաջարկված տարբերակի նկատմամբ կա ռեգրես, իսկ սկզբանե առաջարկված տարբերակը եղել է նա, որ հակակոռուպցիոն քաղաքականությունը կազմակերպող այդ մարմինը լինելու է քաղաքականապես հավասարակշռված եւ հնարավորինս չեզոք, այսօր դրա մեծամասնությունը ձևավորում է այսօր արդեն այս կառավարության հասկացած օրենքով դրա մեծամասնությունը ձևավորելու է կառավարող ուժը։ Սա հակակոռուպցիոն քաղաքականության մասով եւ չկա հայեցակարգը, այս պահին չկա սեղանի վրա դրած չի են առումով, թե այդ հակակոռուպցիոն կոմիտեն, որը ձևավորվելու է, ինչ կադրային ռեսուրսի վրա է հենվելու, արդյոք բերելու են 5 քննիչներին, որոնք հատուկ քննչական ծառայությունում գործել են, լղոզել գնացել է, ինչ
ինստիտուտներ ենք հիմնում, ինչ երաշխիքներ կա, որ ինքը կայուն կլինի, որևէ այս տեսակ հարցի պատասխան չկա հակակոռուպցիոն քաղաքականության մասով։ Սահմանադրական փոփոխությունների մասին մենակ հնչելա, որ դրանք հալավ, որ շատ եք ուզում կլինեն, որևէ տեսլական չկա, թե դեպի ուր կլինեն, ինչ մոդել ենք ունենալու այդ առումով։ Այսինքն երկրի ամենակարևոր կոմպոնենտները՝ սոցիալական հատված, տնտեսական հատված եւ իրավական հատված, ինստիտուցիոնալացնելու որևէ երկարաժամկետ տեսլական չկա, չի քննարկվում դա, եւ սա մեր համար խորքային պրոբլեմն է ստեղծելու։ Պրոգրես տեսնում եմ, ասենք, անվտանգային համակարգում բանակի մասով եւ բյուջեի նախորդ տարվա բյուջեի ավելացման մասով եւ ռեֆորմները, որոնք բանակում իրականացվում են, իմ տպավորությունը նաեւ որ դա դրական տեղաշարժ է եւ կարեւոր տեղաշարժ է։ Առողջապահության ոլորտում թեկուզ ոչ արմատական, բայց ռեֆորմներ տեսնում, որտեղ որոշակի պատկերացում կա, որ այս կետից այստեղ կարելի է գնալ այս ճանապարհով։ Այո, կան խնդիրներ, կան քննադատություններ, կան շատ պրոբլեմներ այդ նախարարության ներկա գործունեության ընթացքում, բայց այնտեղ գոնե գործարարվում դրա համար են քննադատում։ Մյուս տեղերում գործչանելու համար են քննադատվում։ Իսկական օրակարգեր, այս ամը ինչի համար էի պատմում։ Իսկական օրակարգը այս պահին հետեւյալն է, շատ արագ պետք է հասկանալ, եթե այդ հեղափոխական ցիկլը, որ անցյալին ենք վերադառնում, ինչ դրամաբանությամբ ենք վերադառնում, անցումային արդարադատության պոտենցիալը հլը կա թե մսխվել է, այդ հարցը շատ արագ պետք է հասկանալ, մենք քննարկում ենք այդ հարցերը, թե արդեն ուշ է, եւ եթե արդեն ուշ է, որ հարցերն է, որ հիմա քննարկելու ենք, որովհետեւ մի 3 տարի մտածել անցյալի մասին, հետո ասել վայ բա ապագայի մասին երբ ենք մտածելու, այս հեղափոխությունը կորսվի, շատ արագ պետք է հասկանալ այս կառավարությունը, ինքը իր համար պետք է հասկանա, ինքը ունակա անցյալի edge-ը որևէ կերպ լուծելու, փակելու, պատժելով կլինի, ներելով կլինի, կապ չունի, որևէ կերպ ունակա այդ edge-ը շրջելու թե չէ, եւ որևէ կերպ ունակա հաջորդ edge բացելու թե չէ, ինքը իրան պետք է այս հարցը տա։ Օրակարգը ռեֆորմներն են, որոնք չկան։ Շնորհակալություն։ Դրա փոխարեն, ասենք, կարան լուրջ դեմքով երկու բաղականին աշխուժ, այնց մեծ հնչեղություն ապահովող խմբեր խոսան մի բանի մասին, որը գոյություն չունի, ասենք, խոսան նրա մասին, թե սպաստաթղթի վավերացումից հետո Հայաստան 50,000 բան սերը փոխած անց գալու է, թե չի գալու, դա աբսուրդ է, էլի այս խոսակցությունը։ Հասկանալի է, փաստորեն կեղծ օրակարգերի մասին են խոսում, որոնք որ տանում են ամբողջ ռեսուրսը, ժամանակը, ուշադրությունը հանրության։ Ես ուրեմն շնորհակալություն հայտնել Միքայել ձեզ հետաքրքիր ներկայացման համար, սիրելի հեռուստատեսողներ, ձեզ հիշեցնեմ, որ մեր հյուրն էր քաղաքացու որոշում կուսակցության գործադիր մարմնի անդամ եւ մամլոխոսնակ Միքայել Նահապետյանը։ Ձեզ ուրեմն մաղթել ամենայն բարիք եւ միջև նոր հանդիպում։